вот это добро. Շատ խառը ժամանակներ են։ Շատ խառը ժամանակներ են եւ շատ հաճախ դժվար է տարբերակել սուրցը իրականությունից, ճշմարտությունը հորինվածքից։ Բայց այս ընթացքը մեզ ցույց է տվել, որ այնուամենայնիվ Հայաստանի կառավարության եւ ժողովրդի միջև գոյություն ունեցող այդ էմոցիոնալ կապը անհաղթահարելի է, որովհետեւ գիտեք ինչ ասեք ասել են այս ընթացքում, ինչ ասեք ասել են, բայց ժողովրդը մեկ այդ գիտի ճշմարտությունը։ Ես երբ որ 2007 թվականին Հայաստանում քաղաքական գործունեությամբ սկսեցի զբաղվել, դա իմ ամենամեծ տպավորությունն է։ Ես ասում եի, կարող եմ գնալ ամենահեռավոր գյուղի, ամենաչքաղաքականացված մարդու հետ նստել խոսել։ Ինքը կարող է շատ տեղեկատվություն չունի, ինքը կարող է շատ մանրամասներ չգիտի, բայց ինքը ճշմարտության եւ իրականության անփոխարինելի զգացում ունի։ Մարդը ողնաշարով զգում է, թե որտեղ է ճիշտը, որտեղ է սուրճը։ Եվ դա մեր ժողովրդի ամենակարևոր եւ ամենասիրելի հատկություններից մեկն է։ Եվ այսօր ես գալիս եմ ուղարկեցին միջազգային մի կառույց, մի զեկույց հարաբերակետ, որը ես ձեզ ուզում եմ կարդալ։ Ուրեմն 44-օրյա պատերազմի նախորդ 10 տարում 2010-20 թվականների ընթացքում Ադրբեջանը Հայաստանից 8.2 անգամ ավելի շատ սպառազինություն է ներմուծել, որից 2/3-ը ԱՊՀ անդամ հանդիսացող երկրներից։ Փաստում է Ստոկհոլմում գործող միջազգային խաղաղության ուսումնասիրության ինստիտուտը։ 2011-20 թվականների ընթացքում Բաքուն ներկրել է 3.274 միլիոն դոլարի սպառազինություն, Հայաստանը 398 միլիոն դոլարի։ Ընդ որում, Հայաստանյան ներմուծումների գերակշիռ մասը թվագրված են 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո 2019 թվականին։ Միայն այդ տարի Երևանը ներգրել է 248 միլիոն դոլարի սպառազինություն, կամ 10 տարվա ընթացքում ներգրվածի 62.3%-ը։ Այս միջազգային զեկույցի տվյալներ։ Սա ինչի մասին է, ինչի համար է մեջբերում եւ ինչ հարցերի պատասխանա տալիս այդ զեկույցը։ Առաջինը, այսօր մեզ ասում են, որ գիտեք, ասում են հեղափոխությունից հետո այս իշխանությունը եկել է
ये भाव भावा का कना होता हूँ चाम पायमा नागरिक काजमा के पूछा ये करने दी है इफर हारा पे उछुन्ने रे पुछाता रे पायतेला जिस जमाना के खानला भारा पे उछुन्ने रे एडवोन सावर पाता है नंद वोरु मादर पे जाने सिला उठ उठ ये एक मिलियार्ड थी निर्करुम ने रे आरेला हिमना कानूम हवा सराबर एक गिराक्षीर मासे हैं ऐगा पहुँचुनी तारा चंद्र करे बाय दोनों छास्ता से वो देश जमाना आप पह येर कर नेरोगो चुन हाप येर करने भी है देर हारा पे उचुन नेर फाइलू ने एक जमाना मेर टीम में खाका रखोट जेराज के आर राज कान जेकेर बाजारों नेर करूं मेर दाशना किस नेरी बाद ऐंच पाँच सात उचुनों ने ये करूं था वो रस्मे ना सराम के केले इन हो गए तालू हो गए ताखिलू आमार हो गया तालू हमार जाएं के ना आरनो अंधाता रखे वैरचिन तास सारवा येर को अगर तास में तवाकान येर को अगर अक्सान तवाकानी हायस्तानी हारा पे उठान जर बेरा जाएं की वाचुन येर के तो कोस जर का बेरवेर तास नो किस अक्सान तवाकान ने नहीं इनका चुप है वा पहुंचुनी चे अजीक मिचे पाते जाजा एर को तारवा अंधा चुप एक तारी तास तारवा संतो कोस ना बजे संतो कोस इन थातुन जर का बेरबेर जर फेरवा तास तास तामिया की बातों तो कोस जैन के इन चीज़ मारे जर बेर जैन के जर तें बेरुं ये के पास पाऊँ ना कुछ ना मेचास नहीं लूँ हाँ ये साया इस तबेर है चट पाने चुच पाला चट पानी मासी ने बताया एक बार तास्तुक तवाकानी दरुचाम हास्तानी जिम्बात उजेरी छात्र स्पाया काजमी ये समात पिता का गाह किकने रहे चम चम कारो हरा पार के छात्र स्पाया काजमी हास्तिकने री मी हस्काया का मास था पूरा है मैं बाना कुम स्पा चम कुने चे एक वर्ष चम कुने चा बाज माती भी चम कारो थी बात दाव पिता का गाह किका बस पत क्या से किश थी बाव और ये दरन हाथों कांड रहता है मैं क्या कहले कार रचिन अश्कतावार से ने तासनीन न तवाकानी अश्कतावार से ने बारसात से बोर्स पायाकान अश्कतंक लीनी आवेली घिराव इस और खुशुम ने मेर कारावारमान अंचुनाक में लावे कारावार ये रियर थे बात में कारावारे जोर जन में कारावारमान आम बुखचक्कन मितारे इनकुने दायर बाजार तासनीन न तवाकान तासनीन तवाकानी कैसे कैसी ने अगला है आपको कुछ पीछे पारवा वर्ष में कानन थक सिपात संख्या के पाई खारे खोटा ना कान हारा पिता काम में चमासू छांते बोल आमें मिनारा वो रावर तो बोलो मिनारा वो कुछ दो मेरे स्टेप से ले एक बार संत वाकानी पेतरवारी तो मार्किट सेला कोरोना वायरसी हमारा मैं मितारी को ने चाहे आप बच्चों को पारवार मानी चाहते कि उन्हें चले मितारवान ताज को हायास्तान है ये ब्रेसेक्सन पारता सुरजानु मामे ना बार्सर कुंते सरदाना चाप हवा जीर की नहीं है सा ये शमासुम सा मिचात हैली मिचात कहीं ताजमा केर पूछूं नेरी अर्थानाग्रस तव्याग नेरी बरा दो केर पासर तासनी ने तवाग कान ये फुरा बार में कते स्नेक वेरना करे हायास्तान है यूरोपा या में ना मिस कुंते सरदाना चाप हवा जीर की नहीं एक वाजा तासीन ने थवा कानी मैं एक बारसा सलिंग थोशा करने रहे मैं एक बारसा सलिंग उसूं सीखने रे आशाता वार से रहे मैं एक बारसा सलिंग जिंबोरा करने रे आशाता वार से रहे मैं एक बारसा सलिंग नपास ने रहे मैं एक बारसा सलिंग पूजा आशातो ने रे आशाता वार से रहे एक वाजा तासीन ने थवा कानी इन था खूब तासीन ने थवा कानी मिचे वीर वाजा सांस थवा कानी हुवारी में के मैं हास्तानी हारा पे चुनूं मैं मिलियन एक उहारु हजार मार्टू खंत्रों में मुशादरों सुन दार्स रखते हैं मैं मिलियन एक उहारु हजार मार्टू काम अश्खतावार काम नपास काम तोशक बारसात से लें काम अश्खतावार काम नपास काम तोशक बारसात से लें मी मासी ने बारसात से लें कोई खात खात चुमो म्यूस मासी ने लोई ना ये काम ता इन हार की दृख नवाजत से लें मार्थ नाकिनों बचारों मेरा सें सां योत तो कोस ये काम ताइन हर में हिंक तो कोसो ये काम ताइन हर का इच्छित स्ट्रेलिंग मार्थ आर्थन स्किला एक का नावे लाश का तवार स्थान ऐसोर है स्थानों नाकिनों भय कावार ज मार्थी ते से किच प्रीतें जाएनान आज में गलुख हैं गोवु ते तो शाके हम बार साथ से अंधा में 4000 दिरहम है नहीं आसमां में खाने 1000 दिरहम है बार साथ से तो शाका जोर जन में ये फोटोशा का बारसात से लें मेरे बारसात से तोशा का एगला नवाजा गुने उठी स्तास तो कोसो
այսինքն նախկինում գոյություն ունեցած տոշակի 10% չափով մենք տոշակ ենք բարձրացրել եւ այո եղել է մի քանի 1000 դրամ 4000 դրամ 5000 դրամ բա եթե մեր բարձրացրած 5000 դրամը գոյություն ունեցող տոշակի 10% նա պատկերացրեք բա 7 տարի առաջ 15 տարի առաջ տոշակը ինչքան ծածկա եղել բա 10 տարի առաջ 15 տարի առաջ ոչ մի տոշակն ա ոչ մի փոշակ ցածր է եղել այլևս մի բանել հիշեցի չէ տեղի ունենում Հայաստանում դոլարի կուրսը իջեցնում էին որպեսզի գնան դրսից ապրանք ներկրեն Հայաստանում գիտեք ներկրման մենաշնորներ կա ու միլիոններ աշխատող այսօր ասում են քեն պետական պաշտոնյաների չգիտեմ ինչ պարգևավճար եւ այլն եւ այլն այդ պարգևավճարները այդ հո բարձրաստիճան պաշտոնյաները չեն ստանում բա այն ժամանակ Հայաստանի Հանրապետության պետական կառավարման համակարգում պաշտոնյաներ կա 90000 դրամ աշխատավարձ են ստանում ու 90000 դրամ ստացող աշխատավարձ ստացող պետքա ձեր հարցերը լուծի ո՞նց պետք է լուծի այդ հարցերը նախկինում կաշարքով էին լուծում հիմա մենք այդ կաշարքից Կաշարքը կտրել է Բայց այսօր այո այսօր պետական կառավարման համակարգում լիքը մարդ կա որ մեզ ապրում է լո Հենց մեր ենթականներն են լիքը մարդ կա որ մեզ ապրում է որովհետև մենք եկել ենք մարդիկ տարիներով փող են աշխատել Մենք եկել ենք եւ արգելել ենք դա Մենք եկել ենք եւ խնամի ծանոթ բարեկամը մաքսիմալ կրճատել ենք բայց ինչի՞ պետք է մեզ սիրել Ինչի՞ պետք է մեզ սիրել Ես այդականություն եւ ես իրականության մեջ ամենակարևորը հետեւյալն է այսօր ամենաշատ բանը գիտեք ինչ են ասում ձեզ ժողովուրդ ուզում են ամեն ինչ անեն որ ձեզ հուսահատեցնեն մեզ հուսահատեցնեն մեզ գոտեն ի՞նչ առումով ասեն տեսեք երբ որ այն ժամանակ լավ գոնե դուք ոչ ընտրում էիք ոչ որոշում էիք բայց Հայաստանի անվտանգությունը վտանգված չէ Ղարաբաղ կար տարածքները, Ղարաբաղը տարածքները ամեն ինչ կար էսպիսի անվտանգային խնդիր։ Տեսակ հենց որ այ եթե եք ուզում, այդ հեղափոխությունն եք ուզում, ուզում եք որ դուք բան որոշեք, ուզում եք որ ես չնեն։ Ես ձեզ խնդրում եմ դուք հանկարծ այդ իրադրությունը նույնպես սխալ չգնահատեք։ Որովհետև այսօրը 10 տարի առաջվա ապագան է։ 10 տարի առաջվա ապագան է։ Էն ինչ որ մենք այսօր քաղում ենք։ Էն ինչ որ ցանվել է 10 տարի առաջ, 15 տարի առաջ։ Որտեւ երբ որ մարդիկ ժամանակին Ղարաբաղը դուրս էին թողում բանակցային գործընթացը։ Երբ որ ժամանակին մարդիկ Մեղրիի տարբերակ էին վերում դնում անվտանգության խորհրդի նիստին քննարկելու։ Ու դրանից Միամիս հետո հոկտեմբերի 27-րդ տեղի ունենում Վազգեն Սարգսյանին ու Կարեն Դեմիրճյանին գնդակահարում էին այդ խորհրդանի մեջ։ Երբ որ Հայաստանը գնում էր 99 թվականի նոյեմբերի 30-ին Եվրոպայում անվտանգության Ստամբուլյան խարտը էր ստորագրում, որի արդյունքում ճանաչում էր, ես այդ մեջբերումը արել եմ, նորից չանեմ, էլի։ Ճանաչում էր, որ Ղարաբաղի հարցը կարող է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանում։ Այսօր մեզ ասում են, բանի, շուրնուխի թեման է, որ ամենացավոտ թեմաներից մեկն է, ճիշտ է, եղել է ամիսների ընթացքում։ Բայց ասում են 2010 թվականին այդ մարդիկ բացատրություն պիտի տա։ Հայաստանի Հանրապետությունում օրենքը ընդունի, որ շուրմուխը սահմանակից է Ադրբեջանի Հանրապետությանը։ Այն ժամանակ, երբ որ Լեռնային Ղարաբաղում կար սահմանադրություն, համաձայն որի շուրմուխի ցենտրում ոչ թե Ադրբեջանն էր, այլ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունն էր։ Միևնույն ժամանակ դուք գնացել անընդհատ բանակցել եք եւ չեք էլ վիճարկել։ Չեք էլ վիճարկել այդ տարածքների վերադարձը։ Չի վիճարկել ոչ մեկ։ Եվ մի բան էլ Մեղրի էին ուզում տային։ Եվ մի բան էլ գնում էին ամենատարբեր գործարքների։ Ու այդ մարդիկ այսօր եկել են մեզ ուզում են դավաճանության մեջ մեղադրեն, ասում շատ լավ։ Մեղադրում ենք դավաճանության մեջ։
Andvorum et temani kane ankam banu asel lemlave dur gorum et nikol dava chan hogatu kapitula mirope jo che che la vasetsi asetsi kema hima kangrek jo ti araj batsatre asika ink dava chan avore te barela s asmen hinkhazar hinkhazar ti va jo jan verchin pashtonakan tvialo mer Պատերազմում զոհվածների թիվը դեռևս 4000-ը չի հասել։ Բայց ասում են 5000, 10000, ասում են տարավ կոտորեց։ Ա փաստորեն այսօր Ադրբեջան նախագահ նայում ասում է, փաստորեն ես չեմ սպանել։ Փաստորեն ես մարդիկ զբաղված եմ։ Մեզ ասում են, որ Հայաստանը բան արել պատերազմական հանցագործությունները գործել Ադրբեջանի դեմ։ Եվ ասում են, մեր երիտասարդներին տարակոտորեց։ Մի Ադրբեջան նայում ասում է, ի՞նչ լավ, սրանք էլ ի՞նչ լավ ընկերներ են։ Ասում են, փաստորեն Ադրբեջանը ոչ մի սխալ բան չի արել։ Փաստորեն Ադրբեջանի նախագահը կամ Ադրբեջանի զորքը հայ չի կոտորել, հայերին բոլորին կոտորել է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Դուք հասկանում եք ես ինչի մասին եմ խոսում։ Լավ ասում ենք, էտ ամեն ինչը, էտ ամեն ինչը հետ։ Ասում ենք շատ լավ, շատ լավ։ Հիմա ընտրական օրենց գրքով նախատեսված է, որ հանրային հեռուստատեսությունը ընտրական օրենց գրքով է նախատեսված։ Ես բան չի, անենք չի, որտեղ տեղ շփոթություն կա, որ ընտրական ցուցակի բոլոր առաջին համարների հետ պետք է բանավեճ կազմակերպի։ Դա օրենքի պահանջը։ Ասում եմ շատ լավ։ Կգա բանավեճի ժամանակ ուղիղ եթերում, կնայենք դեմ դիմաց, ու բան կանում, կխոսում շատ լավ, տեսանք ով է դավաճան, տեսանք ով է հողատու, տեսանք ով է կապիտուլյան, ասում եմ մենք բանավիճելու բան չունենք։ Հա ով է մարդասպան, ասում են բանավիճելու բան չունենք։ Ինչ է կապրծպրտուսն ալիս, որ բանավիճելու բան չունենք։ Եթե մարդամեկը կա, վստահ է, այդ շատ հեշտ է, բանի աղջիկ լրագրողի դեմը կանգնեմ խոսալ, ասեմ գիտես նենց, եթե վստահությունը չի երիկում տղամարդկային, կարաս այդ բանավեճին այդ աղջիկան էլ հետը դվերես, կամ էլ մի քանի աղջիկ էլ հետը դվերես, բայց ես ինչ է կատարվում, այսինքը մի հատ էլ եկել են ասում են բան, իբր սենց թեզեր են էլի բանանը, թեզեր են դրել շրջանառության մեջ, ասում են իբր բան, ենթատեքստը ասում են, մենք ուզում ենք ասում են, որ Հայաստանում նա ով հավակնում է բարձր պաշտոնի, երկրի ղեկավարի պաշտոնին, պետք է բան անի, պետք է հոգեբուժական փորձակրություն անցնել, իբր տենան բան է, հոգեկանը նորմալ է, թե չէ, ու դա ասում է այս մարդը ժողով, ու դա ասում է, որ չեք ճանաչում, քանի որ լավ չի երևում եւ կարող է ոմանք տպավորել, առյուծը սատկած է ժողով, առյուծը սատկած է, այս սատկած առյուծ շողները մի հատ էլ ասում են, թող ակնարկ են անում, թե մեզ պետք է, մենք ցանկացած փորձակրություն պատրաստ ենք, բայց հլա մի հատ էս նկարի հոգեբանական փորձակրություն թող ենթարկեն, հետո էլ ասեմ, եվ ես ասում եմ, այո, լավ կներ, որ 1998 թվականին տենց բան լիներ, որ մարդը պետքա հոգեբուժական փորձակրություն ենթարկվի, որ երկրի ղեկավարի պաշտոնին հավակնի, եթե տենց լիներ, հնարավոր Հայաստանում հոկտեմբերի 27 չլիներ, 1999 թվականին, եթե տենց լիներ, մարդուն բարև ռոբ ասելու համար չեն տանի, զուգարանում ենք անցեց են սատասնային։
Եթե այդպես լիներ Ղարաբաղը երև բանակցային սեղանից դուրս չէր շպրտվի ոմանց քաղաքական ամբիցիաների համար, եթե այդպես լիներ, մարդը պետք է հոգեկան խնդիր ունենա, որ գնա եւ Եվրոպայի համատանգության խարտային կողք քվեարկի, որտեղ ասում է, որ Ղարաբաղի հարցը կարող է լուծվել Ադրբեջանի տարածքային ամբողջականությամբ։ Եվ այսքանից հետո էլ ասում են, մենք բանավիճելու բան չունենք։ Դուք ոչ թե բանավիճելու բան չունեք, դուք ասելու բան չունեք։ Դուք ասելու բան չունեք, որովհետև այդ ձեր հողորտացողներին ուղիղ եթերում փաստարկներով, փաստերով յուրաքանչյուրին կճախճախեն։ Եվ դուք ձեր պլինդուսի մակարդակից մի սանտիմետր չեք կարող վեր կենալ, մի սանտիմետր նույնիսկ։ Ես ուզում եմ մենք այնուամենայնիվ մենք շատ դժվար ժամանակներ ենք անցնում։ Ես պետք է ասեմ, դա ախր ասում են բան, հա մեկ էլ ասում են բան, ամեն ինչ անցյալի վրա է գցում, ամեն ինչ անցյալի վրա չենք անցյալն է եկել, այսօր անցյալը եկել ասում ես տեղ եմ, հա մենք պետք է ասենք դու ով ես, դու ինչ ես, դու քեզնից ինչ ես ներկայացնում, կոմպլեքսավորված այն, որ ասում են ձեր իշխանության տարիներին, ձեր իշխանության տարիներին ամենակարևոր բնորոշումը հետ ասում են, չտեսավ պատից կախ, տեսավ ճակատից կախ, ճակատից կախ։ Այսօր ասում են, այսօր ասում են, ինչի զենք դնել։ Այսօր ցույց տվեք, այո, ժողովուրդ, մենք ասֆալտ ենք արել, բայց մենք միլիոնատեր չենք դառնալ։ Մենք մի միլիոն 200 հազար մարդու, այո, աշխատավարձ ենք բարձրացրել, նպաստ ենք բարձրացրել, շատ չէ։ Մենք տարի ու կեսվա ընթացքում Հայաստանի բյուջեի եկամուտները 40%-ով ավելացրել ենք, եւ այդ 40%-ով ավելացածը վերադարձրել ենք ժողովրդին, բաշխել ենք եղելա թոշակառուներին հավասար 4000 դրամ։ Այո, այդքանը հավաքել ենք, այդքան է 4000 դրամը չենք ասել, եկեք այդ 4000-ը չտանք թոշակառուներին, եկեք գնանք ավելի լավ Եվրոպայում մեզ համար տներ առնենք, կամ Հայաստանում դղյակներ կառուցենք։ Մենք այսօր ես ասում եմ, դա փաստ է, ստուգելի փաստ է, Հայաստանը այնքան փոքր երկիր է, որ չես կարող թաքցնել։ Մի բան մանավանդ ես դարում, մի բան նենչանես, կես ժամում ամբողջ Հայաստանը կիմանա։ Ես պատասխանատու ասում եմ, իմ ընտանիքի ֆինանսական վիճակը 2018 թվականից նյութական վիճակը պատացել է, չի լավացել։ Եվ ես չեմ դժգոհում, ես ուրախ եմ, ես պարտ եմ, որտեղ դրա համար է, որ ես դեռ կարամ ձեր առաջ կանգնեմ։ Ես քանից հետո, ես քան աղետներից հետո ես ձեր առաջ, այդ է պատճառը, որ կարամ կանգնեմ։ Եվ դրանից թանկ ոչ մի բան չկա։ Իրանք սա, իրանք միլիարդները, միլիոնները ծախսեն, չեն կարող ստանալ սա, որ մենք իրար դիմաց կանգնենք դժվարության պահին, լենության պահին, նեղության պահին։ Եվ ես եկել եմ, բայց ես չեմ եկել ձեր առաջ գլուխ գովալու, բացարձակապես։ Ես եկել եմ ձեր առաջ կոնարվելու, ես եկել եմ ձեզնից ներողություն խնդրելու բոլոր այն հիասթափությունների համար, որ ես ձեզ պատճառել եմ։ Ես եկել եմ ձեզ ասելու, որ այո, շատ դժվար ժամանակներ են, եւ մենք պետք է շատ ու շատ զգոն եւ զգուշ լինենք, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացի դու պետք է հաղթես։ Ես եկել եմ ասելու, որ դու պետք է հաղթես։ Մեր ժողովուրդը իմիջայլոց շատ կարևոր է։ Այս ընտրություններում այդ կոնտեքստը ամենակարևորն է։ Շատ մեծ աղմուկ, ով ծախեց, ով փալանեց, ով կերավ, ով էր լավ, ով էր վատը, այս ընտրությունները թաք են լինելու, այդտեղ դուք դատավոր եք լինելու ժողովուրդ։ Եվ ես ասել եմ, ինչ դատավճիր դուք կայացնեք, ես էլ դատավճիրին խոնարհաբար ենթարկվեմ, որտեղ դուք Հայաստանում բարձրագույն տեր և իշխանություն եք, ոնց որոշեք, այդպես էլ կլինի։ Բայց ես հույս ունեմ, որ հայ ժողովուրդը արդար կդատի,
Եվ հույսուն եմ, որ բոլոր նրանցում մենք չենք կարողացել, ի վիճակի չենք եղել, սխալ ենք արել, վատ ենք արել, չենք կարողացել դատել, դուք գնացեք եւ ձեր դատավճիռը կայացրեք, ձեր դատավճիռը կայացրեք, եւ եթե դուք որոշեք, այո, այս թավիշից հետ շատ բողոքում եք, ես ասում եմ այո, այո, 2018 թվին դուք մեզ տվել եք թավշյա սիրո մանդատ, այս ընտրություններում, եթե դուք մեզ կտաք երկաթե և պողպատե մանդատ, այդ երկաթե և պողպատե մանդատով, մենք մեր բոլոր սխալները, որ թույլ ենք տվել, անպայման կուզում։ Շնորհակալ եմ, սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհում եմ բոլորի առաջ, լավ է ժողովը։ Հագո ջան, ապրես։ Տեսուս, տեսուս։ Սենք գնանել ենտեմի շարգը բենու են։